Ցավոք սրտի մենք այսօր ապրում ենք այնպիսի հասարակությունում, որտեղ որոշ ոլորտներում աշխատելիս մեծ նշանակություն ունի, կին եք դուք, թե տղամարդ։ Եթե կին եք, ապա հասարակության փակ աչքերով արված ենթադրությունը հանգում է այն եզրակացությանը, որ կին է, ուրեմն չի հաջողի։ Բարև ձեզ, Ցայգ եթերում հարցազրույցն է։ Կանանց դերը քաղաքականությունում թեմայի շուրջ այսօր քննարկում կիրականացնենք Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորի տեխնոսու Սուսաննա Աստոյանի և կանայք այսօր հանուն զարգացման հասարակական կազմակերպության նախագահ Քոչարյանի հետ։ Բարև ձեզ և շնորհակալ եմ, որ մեզ տաղավարում եք։ Բարև ձեզ։ Տիկնայք, սկսենք Տիկին Աստոյանից, քանի որ Տիկին Աստոյան, դուք այսօր քաղաքականությունում եք, նաև Գյումրու ավականու անդամ եք և գործունեություն եք ծավալում այն ոլորտներում, որտեղ կարծրատիպ կա, որ կին եք և գուցե նախկինում չեն եղել այդ ոլորտներում կանայք։ Հիմա ինչ դժվարություններ կան կամ եղել են ձեր առջև որպես կին։ Որպես կին, նախկինը ինքը պետք է պատրաստ լինի, որ մտել է քաղաքականություն, ու պետք է հաջողի անպայման։ Ես միշտ եղել եմ կուսակցության մեջ, հենց հիմնադիրներից եմ Գյումրիում, Բարգավաճ Հայաստան կուսակցության, և հենց սկզբից մինչև այսօր անընդմեջ կուսակցության Շիրակի մարզի կանաց խորհրդի նախական եմ, միավորում եմ շատ կանաց, շատ հետաքրքիր միջոցառումներ ենք անցկացնում և մշտապես ձգտում եմ կանանց տեսնել ակտիվ, տեսնել պայքարող, տեսնել սրդացավ մեր երկրի համար, որովհետև ճիշտ է, եղել են կարծրատիպեր, ինձ էլ է հարց եղել, որ այդ կարծրատիպերը կոտրեմ, որովհետև և արդեն կես տարից ավել ես արտադրական, հասարակական, քաղաքական, ակտիվ գործունեությամբ եմ զբաղվում, բայց նաև բազմազավակ մայր եմ և ունեմ բազմաթոռնիկ տատիկ եմ, այնպես որ ամեն ինչ հասցրել եմ, ոչ մեկը մյուսին չի խանգարել, ու ես գտնում եմ, որ ցանկացած կին, եթե ինքը պատրաստ է, ինքը ուզում է լինել ակտիվ, ինքը ուզում է լինել ապագայի կերտող, ուրեմն ինքը կհասցնի, որովհետև կինը կարող է հասցնել, ես վստահ եմ։ Այսինքն ստացվել է, ձեզ մոտ կոնե ստացվել է։ Ստացվել է։ Շատ լավ։ Տիկին Քոչարյան, քանի որ դուք կանանց ուժեք ներկայացնում, որպես այդպիսին կանայք այսօր հանուն զարգացման, դուք ինչ կարծիք ու ինչ տեսակետ ունեք, արդյոք կա, թե մենք այնքան զարգացել ենք, որ չենք տարբերակում կին, թե տղամարդ, թե եթե ուժը կա, որը պայքարում է այդ անհավասարության դեմ, ուրեմն խնդիրը ևս առկա է։ Զբաղվելով հասարակական գործունեությամբ բազում տարիներ արդեն, ես կարող եմ ֆիքսել մեկ փաստ, որ կարծրատիպերը ցավոք սրտի դեռ չեն, այսպես եթե կարելի արտահայտել, չեն վերացել, մեզանում կան այդ կարծրատիպերը և ցավոք սրտի ոչ միայն քաղաքական, այլ նաև շատ բնակավարներում կանայք բախվում են զանազան խնդիրների, զուտ նրա պատճառով, որ իրենք կին են, այսինքն շատերը համոզված են և այն կարծիքին են, որ այո, կան աշխատանքներ, որը կնոջ համար չի, որ կնոջ խելքը այնքան էլ չի հասնում, բայց ես նաև նկատել եմ, որ վերջին տարիներին հենց կանայք իրենք սկսել են ավելի շատ գնահատել իրենց դերը, ավելի շատ գնահատել իրենց խելքը և անգամ շատ խոչընդոտների իրենք ցգտում են հասնել այն նպատակակետին, որոնք ի սկզբանե իրենք ունեցել են, մի կողմ դնելով վախերը, մի կողմ դնելով բոլոր այն խնդիրները, որոնք կարող են իրենց ճանապարհին առաջանալ, ինչը նաև շատ ողջունելի է։ Համաձայն եք Տիկին Աստոյան, որ կա այդ դժվարությունը, որ պիտի հաղթարվի։ Կա, եղել է և կա։ Ինձ 30 տարի առաջ, որ ավել առաջադրեցին հզոր միավորման գլխավոր ինժիներ, շատերի մոտ շատ տարակուսանք առաջացրեց, թե իս երիտասարդ կին, իս հզոր միավորում արտադրական ձեռնարկությունը, ինչպես է ղեկավարելու։ Ես մտածեցի, իհարկե խորտակցի ամուսնուս հետ, բոլոր իմ հարազատների հետ, հետո ես ինքս եզրահանգեցի, որ չէ, որ ֆիզիկական ուժով չեն ղեկավարում, չէ, որ ֆիզիկական ուժով չեն կազմակերպում այդ աշխատանքները, կազմակերպում են գիտելիկով, խելքով, կազմակերպչական ունակություններով և փառկասո մինչև այսօր ամեն ինչ ստացվել է, որովհետև ես համոզված եմ, որ եթե սկսել եմ, պետք է հասնեմ հաջողության, ու դա վերաբերվում է բոլոր կանանց, իրոք կան կարծրատիպեր, որոնք պետք է
կոդրել, պետք է չվախենալ, պետք է առաջ գնալ եւ պետք է լինել միշտ ակտիվ ու առաջին շարքերում, կասեմ։ Տիկին Աստոյան, հիմա քանի որ ընտրությունների նախաշեմին ենք, ինքներդ էլ թեկնածու եք, այսպես ամեն երրորդը գին է բոլոր ցուցակներում, բայց նաև մի կարծրատիպ կա, որ եթե դու մուտք ես գործում քաղաքականություն, ապա պետք է ունենաս որոշակի նորմեր, այսինքն պետք է համապատասխանես որոշակի այսպիսի պահանջների։ Այդ պահանջները հասարակությունն է սարքել, եթե չակերտավոր ասենք, այսինքն բոլորին չէ, որ կարողանում են ընդունել, եւ արդյունքում այսօր մենք տեսնում ենք բազմաթիվ կին պատգամավորների ինչ բնույթի այսպես հայոյանքներ եւ այլն հորդում է համացանցում, եւ նրանք թիրախավորվում են, որովհետեւ կին են։ Այդ քաղաքականությունը ինչ է անում մեր երկրում, որպիսի կինը իրեն հավասար զգա, տղամարդու հետ իրեն հավասար զգա եւ չլինի այդ տարբերությունը, ինչ քայլեր են ձեռնարկվում։ Բոլոր դեպքերում կինը մնում է կին, անկախ թե ինքը ինչ գործունեություն է ծավալում, բայց ինքը կին է եւ իրեն դերն է նաեւ, որ կարողանա համերաշխության մտնոլորտ ստեղծել։ Ես շատ ծանր եմ տանում այս իրավիճակը, որ այսպես իրար հայոյում են, անձնական վիրավորանքի է հասնում, բայց չէ որ եթե մենք ունեմ ես իմ ծրագիրը, դիմացին իրեն ծրագիրը, մյուսն իրեն ծրագիրը, եկեք յուրաքանչյուրս կորեկտ չափի մեջ ներգրավեցնենք մեր ծրագիրը, առանց մյուսի ինչ որ արժանապատվությանը կբնելու կամ վիրավորելու, դա շատ վատ երևույթ է։ Ես կասեի, որ տղամարդիկ են շատ թիրախավորվում ազգային ժողովում, կան տղամարդիկ, որ անընդհատ թիրախավորված են, անընդհատ շատ վատ են վերաբերվում, բայց ես նաև օգտվելով առիթից խնդրում եմ մեր քաղաքացիներին, մեր հասարակությանը, որ լավ վերաբերվեն, հաշկանքով վերաբերվեն, հետո այդ իրար վիրավորելը, դա ինչ է տալիս, ինչ է տալիս, երբ որ մարդուն անձնական վիրավորում ես, դրանից դու շահում ես, որ հասնում ես, այդ չի կարելի։ Ես դա համարում եմ ցածրություն, դա համարում եմ ոչ անհրաժեշտ մագաշտագի գիտակցականություն, որ այդ գիտակցումով ինքը հաղթահարի, պետք է խելքով ճիշտ բարեհամբույր մարդուն քննադատել։ Ես համաձայն եմ, որ քննադատությունը փոստատարաղավնուն է նման, միշտ տուն է վերադառնում, դրա համար պետք է այդ քննադատությունը լինի առողջ, որ առողջել ընդունես քո տանը արդեն քեզ ուղված քննադատությունը։ Եկեք պայմանավորվենք այսպես, որ առողջ քննադատենք եւ առողջ քննադատվենք, որովհետեւ ոչ մեկը անսխալ չէ, ոչ մեկը անթերի չէ, ուղղակի պետք է գտնել ճիշտ լուծումը ցանկացած հարցի, առանց անձնական վիրավորանքի, առանց, չէ որ այդ կինը ունի ընտանիք, ունի հարազատներ, ունի երեխաներ, ինչպես կարելի է վիրավորել, երբ որ դու լավ չես էլ ճանաչում, դու գործունեությունն ես սխալ գտնում, քննադատիր գործունեությունը, առանց անձնականին կպնելու։ Դա ես շատ ծանր եմ տանում եւ եթե լսում են մարդիկ, խնդրում եմ, որ հատկապես կանանց նկատմամբ լինեն ուշադիր, հոգատար եւ ասեն ասելիկը ուղիղ առանց անձնական վիրավորանքների։ Տիկին Քոչարյան, ինչպես կբնութագրեք այսօրվա քննադատությունը ին քաղաքական գործիչների նկատմամբ, արդյոք մենք որոշակի ցիվիլ մակարդակում ենք։ Տեսեք, ստացվել է այնպես, որ հատկապես այս շրջանում շատ ակտիվ եւ շփվում եմ տարբեր մարդկանց հետ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց, եւ ավելի հաճախ նաեւ հետևում եմ համացանցին, հատկապես սոցիալական կայքերում, գրառումներին եւ մեկնաբանություններին, որոնք թողնվում են տարբեր կուսակցությունների, կին ներկայացուցիչների գրառումների տակ կամ նկարների տակ, եւ եկել եմ այն եզրահանգմանը, որ ցավոք սրտի ցիվիլությունը դեռևս մեզանում պակասում է, եւ ինչպես արդեն նշեց Տիկին Աստոյանը, քննադատություններին վերադառնալով պետք է նշեմ մեկ ցավալի փաստ, որ շատ ժամանակ, երբ մարդկանց հարցնում եմ, ասում եմ, այ տեսեք, կին գործիչ է այս կամ այն կուսակցությունից, եւ դուք
գրառումներ եք անում կամ թողնում եք ձեր մեկնաբանությունները, որոնք բացառապես կամ հայոյանքներ են, կամ ստորացնում են կնոջը, կամ արժանապատվությանն են կպնում, անգամ թիրախավորում եք տվյալ կնոջ երեխային, ամուսնուն, ծնողներին, հարազատներին և հարցնում եմ, այ օրինակ դուք դրանից ինչ բավականություն եք ստանում։ Միակ պատասխանը, որ ես ստանում եմ, ասում են, դե բա ճիշտ ենք անում, լավ ենք անում, ինչ է, որ քննադատություն ենք անում, աչքեցակում չեն ուզում տեսնել, այսինքն մենք դեռ չենք կարողանում օրինակ ընկալել, որ քննադատությունը հայոյանքից կամ մարդու արժանապատվությանը կպնող արտահայտություններից շատ հեռու է։ Մենք նաև այս խնդիրը ունենք, որ պետք է մեր քաղաքացիները, ժողովուրդը հասկանա, որ հայոյելով կնոջը, առհասարակ, հայոյելով մարդուն կամ հայոյելով երեխային, մենք չենք արտահայտում այն կարծիքը, մենք ընդհանրապես կարծիք չենք արտահայտում։ Ուղղակի մենք գնում ենք անիմաստ բառապաշար, որը ոչ մի բան չի տալիս, բացի նեգատիվից։ Եվ նաև ես փաստելու եմ մեկ շատ տխուր փաստ եմ ասելու, որ ինչքան հետևում եմ մեկնաբանություններին, գրառումներին եւ առհասարակ մարդկանց արտահայտվելուն, արտահայտչացվելին, ցավոք կանայքեր են այստեղ շատ։ Այսինքն անգամ կինը կնոջը հայոյում է, թիրախավորում է եւ սա ընդհանրապես ես չեմ հասկանում, չէ՞ որ այդ կինը ձեզնից մեկն է, մեզնից մեկն է եւ յուրաքանչյուրս մեկ պա պատկերացնենք մեզ, որ մենք մեր անվան տակ տեսնում ենք գրառում, որը մեր երեխան է կարտում, մեր ծնողն է տեսնում, մեր ամուսինը եւ արդյոք մեզ դա հաճելի կլինի։ Եվ բոլորին խորհուրդ եմ տվել եւ նաեւ եթերից ուզում եմ խորհուրդ տալ, հարգելի կանայք, հարգելի տղամարդիկ, մեկ րոպե դուք ձեզ դրեք տվյալ կնոջ փոխարեն կամ տվյալ կնոջ հարազատի ու տեսեք, արդյոք ձեզ հաճելի է կարտալ նման գրառումներ, որոնք էլի եմ կրկնում, քննադատության նշույլ անգամ չկա։ Քանի որ կանանց նկատմամբ խտրական վերաբերմունքը տարիների շնորհքն է, այսպես տարիների ընթացքում է ձևավորվել, եկեք տեսնենք, թե հայ առաքելական եկեղեցին առհասարակ ինչ վերաբերմունք ունի կանանց նկատմամբ, որոնք քաղաքականություն ունեն, գործընկերներից պատրաստած տեսանյութը խնդրեմ։ Երկի մեջ ամեն բան իր տեղն ու իր նպատակը ունի։ Հիմա օրինակի համար բաներ կան, որ հատուկ է տղամարդկանց և բաներ կան, որ հատուկ է կանաց։ Տղամարդը օրինակ մայր չի դառնում։ Հայկինը նախ և առաջ կնոջ ամենագլխավոր, կարևոր առաքելության մեջ պիտի հաջողի, լավ կրթված մայր պիտի լինի, և եթե մասնակցում է երկրի կառավարման կյանքին, պիտի այդ կառավարումը, այդ կառավարման կյանքի մասնակցությունը իր կողմից լինի կողքից, ոչ թե անմիջական, հա։ Տիեզերքի մեջ գոյություն ունի հիերարխիա հասկացություն, նվիրակարգություն հասկացություն, ընտանիքի մեջ դա կա, դա նույնիսկ, ինչ ասեմ, կենդանական աշխարհի մեջ գոյություն ունի, չէ՞, և լավ դեր կարող են ունենալ մայրերը այստեղ, բայց կառավարման մեծ սերուն տալու մեջ, որ մայր մեղու կամ մայր մրջուն, գիտենք, որ պահում են, սնում են, բայց մնացածն են այդ ամեն ինչը անում։ Ուրեմն նույնը նաև մարդկային կյանքից ներս, եւ կարծում եմ հայ հասարակության մեջ այդպեսին պիտի լինի։ Ինչ որ քվոտաներ է դրվում, որ այսպես պիտի լինի, կնոջ այսքան տոկոս կին պիտի լինի կուսակցությունների մեջ կամ եւ այլն, մինչդեռ պիտի իմանանք, որ այդ օրենքները, եթե շատ կարևոր են եվրոպական որոշակի երկրների համար, արևելքի համար այդպես չեն, որովհետև այնտեղ այլ ընկալում կա ընտանիքի, այստեղ այլ ընկալում կա ընտանիքի, չի կարելի վերցնել, թարգմանել այնտեղ օրենքը և վերել փաթաթել ժողովրդի վրա, և ասում եմ, մեր քաղաքներ ունեցել է լավ կառավարիչ կին, սովետի ժամանակ բոլորը հիշում են, ասում են, ինչպիսին էր քաղաքը, ինչ մաքրություն կար, ինչ վիճակ էր, ինչ ծաղկած էր, ես չեմ տեսել, բայց լսել եմ։ Ուրեմն այդպես բնական կարող է լինել 1-2, բայց ոչ թե այդպես ստիպած, հետո քվոտային դերը պիտի լինի։ Կարծում եմ, որ երկրի կառավարման համակարգի մեջ ճիշտ չէ, որ կանայք իրենց գլխավոր դերը ունենան, Կինը օգտակարություն կարող է բերել այս ասպարեզի մեջ իր զավակը կրթելով, մեծացնելով, իբրև ազնիվ առաջնորդ զավակներ ունենալով, եթե արդեն կառավարման համակարգի մեջ ունի իր զավակներից որևէ մեկին կամ բոլորին, ուրեմն կարող է ճիշտ խրատներով իր հայրենիքի համար
զորացնել, ուղել, առաջնորդել, բայց իր զավագին, իր ընտանիքի մեջ։ Այստեղ խախտվում է աստվածադիր, կարծես մի օրենք, որտեղ աստված կնոջը ստեղծեց իբրև օգնական իր ամուսնուն, ոչ թե գլուխ, այլ իբրև օգնական իր ամուսնուն, ինչպես որ ընտանիքի մեջ այդ հիերարխիկ կարգը կա, ընդ որում դա չի խանգարում հավասար մարդ լինելու, հավասար հարգանքի արժանի լինելու, սակայն այս ամենով հանդերձ կարծում եմ, որ երկրի կառավարման համակարգի մեջ ճիշտ չէ, որ կանայք իրենց գլխավոր դերը ունենան, Մյուս կողմից թող նմանվեն աստվածամորը, որը մարդության կերպարն է, մեզ քրիստոնյաներիս համար մարդության մեծության կերպարն է, իսկ նա ինչ արեց, փրկից ծնեց, մեծացրեց, ուրեմն փրկից ծնեք, մեծացրեք, արդյոք դուք օրինավոր ամուսնությամբ, օրինավոր ուրեմն ընտանիքի զավակներ ունեք և ձեր կյանքով կրթում դաստիարակում մեծացնում եք իրենց, այնպիսին, որպես իրենք օգտակար լինեն, չլինեն գող ավազակ, ինչից որ դժգոհ ենք այսօր մենք բոլորս, այլ լինեն լավ քաղաքացիները Հայաստանի Հանրապետության։ Եթե այո, ուրեմն կարող եք մտածել, ասենք նաև փորձելու ձեր ինքնարտահայտում ունենալու քաղաքական ասպարեզի մեջ։ Այո, պաստորեն կինը պիտի լինի քաղաքականությունում, բայց միայն երկրորդական դերով կինը ունի առաջնային այլ այսպես դերեր, որ պիտի սերտի, ինչպես Տեր նշանն է ասում, և պիտի զարգացնի։ Ինչ եք կարծում, համաձայն եք դիկին Աստոյան։ Ես համաձայն եմ այն մտքին, որ կնոջ առակելությունը մայրությունն է, իրեն ընտանիքի ամրությունն է, շատ կարևոր է, հզոր ընտանիքով, ամուր ընտանիքով է երկիրն ու պետությունը ամուր, որովհետև առանց ընտանիքների ամրության չի կարող լինել ամուր պետություն, բայց քիչ եմ համարում կնոջը միայն այդ կան բարդականությունը, կնոջ դերը, ինչի համար, տեսեք, Մարգարետ Թետչերը ժամանակին ասում էր, կարող է տղամարդիկ, այսինքն ակլորը լավ է ծուղրուղու անում, բայցի վերջով հավն է ծունածում, այսինքն կնոջ դերը շատ կարևոր է, գործը կինն է անում, այդ բոլոր կուսակցություններում, բոլոր վարչություններում, բոլոր պատասխանատու կառույցներում կանայք շատ մեծ դեր ունեն, շատ մեծ աշխատանք ունեն, այն որ պետք է խոստակցես որոշում ընդունես տղամարդու հետ, որ անում ես, արդեն պետք է գործը անես, գործը պետք է կնոջ հետ անես, որովհետև կնոջ մոտ շատ ավելի լավ է ստացվում, տղամարդիկ խելացի են, լավն են, բայց իրենք շատ նրբանգատ չեն, գործեր կա, որ կանացի նրբանգատություն, կանացի շնորհք, կանացի ձեռք է պետք, կանացի հոգատարություն է պետք, իսկ այդ բոլորով հանդերձ կինը պետք ինքը պատրաստ լինի այդ ամեն ինչը ընդունելու, կադարելու, պատվով դուրս գալու ցանկացած իրավիճակներում։ Տիկին Քոչարյան, դուք ինչ կարծիք ունեք, տեսանյութը հիմնականում խոսում էր այն մասին, որ քաղաքականությունում պիտի կանայք հատուկ կենտ լինեն, հիմնականում իրենց գործունեությունը պիտի ծավալեն այսպես հայ մոր կերպարով, ինչ եք կարծում ինքներդ։ Ես պետք է չհամաձայնեմ Տեր նշանի հետ, և մենք խոսվեց այն մասին, որ քաղաքականության մեջ երկրորդական դեր պետք է ունենա, և վերադառնալով ընտանիքին այն արտահայտությանը, որ կինը չպետք է լինի գլուխ, այլ կինը ստեղծված է տղամարդուն օգնելու համար, նաև սրա հետ համամիտ չեմ, գլուխ կամ օգնական բառերը այնքան էլ տեղին չեն ընտանիքում, որովհետև ընտանիքում կինը և ամուսինը ունեն հավասար դերակատարություն և որոշումների ընդունման մեջ, և երեխաների դաստիարակության մեջ ենթադրվում է, որ պետք է լինեն, և կուզենամ ես շեշտել մեկ շատ կարևոր բան։ Կոնկրետ ինձ համար ամեն ինչ սկսվում է ընտանիքից, հզոր պետությունը ընտանիքից է գալիս, այսինքն ընտանիքը այն փոքրիկ մոդելն է, որից կարող ենք մենք ստանալ արդեն ավելի մեծ պետություն, ամուր պետություն, և ինքս լինելով երեք երեխաների մայր, կարևորում եմ այո կնոջ դերը որպես մայր լինել, և ես միշտ ասել եմ, որ եթե մենք ուզում ենք զարգանալ, հզորանալ, առաջի հերթին մենք ինքներս պետք է գիտակցենք, որ մեզ պետք են երկու և ավելի երեխաներ, մենք պետք է նաև
շատանանք թվականակով։ Բայց համամիտ չեմ այն մտքի հետ, որ 24 ժամ անդադար լինելով երեխայիդ կողքին, դու կապահովես, որ ինքը ավազակ չդառնա կամ լինի հասարակության պիտանի մարդ, ի վերջո դու կարող ես ընդամենը կես ժամ շփվել քո երեխայի հետ, բայց տալ նրան այնքան գիտելիք եւ տալ նրան այնքան պատկերացումներ, ինչքան ասենք դու 24 ժամ լինես կողքին, բայց օրինակ երեխան, չգիտեմ, ինտերնետից օգտվի կամ ինչ որ այլ զբաղվածություն ունենա, բայց դու որպես կին, որպես մայր ուղղակի ձևականորեն տանը լինի քո առկայությունը։ Եվ վերադառնալով մի փոքր ավելի կենցաղայինի, ես կուզենամ նշել մի քանի փաստ։ Տեսեք, Հայաստանում ստացվել է այնպես, որ ընտանիքների գերակշռող մասում կնոջ եւ ամուսնու մեջ դերապաշխումները շատ քիչ են։ Այսինքն ընտանիքի մեծ հոգսը իր վրա տանում է ավելի շատ կինը, քան տղամարդը։ Միգուցե սա գալիս է նաեւ նրանից, որ մեր տղամարդկանց գերակշռող մասը գնում է արտաքին աշխատանքի եւ ամիսներ շարունակ կինը իր վրա տանում է ամբողջ ընտանիքը, եթե կարելի է այդպես ասել։ Տեսեք, հիմնականում կինն է զբաղվում երեխային մանկապարտեզ տանելու հարցով, դպրոց տանելու հարցով, ծնողական ժողովներին է ներկա լինում, տանում է տարբեր խմբակների, դպրոցից զատ նաև զբաղվում է երեխայի մշակութային կրթությամբ, եւ եթե հարցնեք, ցանկացած կին օրինակ շատ ավելի լավ գիտի կրթության ոլորտում ինչ բացեր կան կամ ինչն է հաջողվել, ավելի լավ գիտի քաղաքի որ հատվածում է ասֆալտապատ փողոցներ, որ հատվածն է այնքան էլ հարմար չի քայլելու կամ մանկասայլակ վարելու համար, օրինակ կինը ավելի լավ գիտի սնեն տամտերքի հագուստի թանկացումը, ավելի լավ գիտի այդտեղ ինչ խնդիր ներկան։ Այսինքն կինը ցանկացած ոլորտում այնքան իր զբաղվածությունը շատ է, որ քաղաքականության մեջ, այո, իր փորձից դուրս գալով, իր նեղ անձնական փորձից դուրս գալով, ինքը շատ ավելի լավ միգուցե կարողանա ներկայացնի իր համայնքի խնդիրները, եւ ես գտնում եմ, որ պետք է կինը քաղաքականության մեջ, քաղաքականության մեջ լինի եւ որոշիչ դեր ունենա։ Շատ լավ, եկեք հասկանանք, հա, կարևոր է առաջնահերթություն եւ երկրորդականություն տալ, այսինքն մայր լինելուն, ծնող լինելուն եւ հետո քաղաքական գործիչ լինելուն։ Այս դասակարգումը ճիշտ համարում եք դինը։ Չէ։ Ինչու՞։ Կարող է հավասար տանել առաջ, ոչ մեկին չտուժեցնել։ Ես երիտասարդ տարիներին ինձ համար կին քաղաքական գործիչ եւ իդեալ էր մեր քաղաքի քաղկոմի առաջին քարտուղար Տիկին Տոնարա Հարությունյանը, որ ամբողջ քաղաքը սիրում էր որպես մայր, բայց ինքը լավ ընտանիքի լավ մայր էր նաև, ես այդպես էլ ընտանիքով էլ գիտեի, ու բոլորն էին հիացած իրենով, իրեն ոչ ընտանիքը տուժեց, ոչ երեխաների դաստիարակությունը տուժեց, ոչ էլ գործը, որ քաղաք ղեկավարեց երկար տարիներ, բոլորը սիրում էին, հարգում էին ու հարազատի նման էին սիրում, եթե այդ ասել է Տիգին Հարությունյանը, եթե դա մեր սիրելի տոնարը Ասկանասովնան ասել, ուրեմն այդտեղ արդեն երկրորդ կարծիք լինել չի կարող, այսինքն նաև մաշտուց է, այո, մաշտուց է, առաջին ու երկրորդ չկա, եթե դիմացինը տեսա, որ դու ինքան ես պատրաստ այդ հարցին, ինքան ես կազմակերպված, ինքան գիտակից ես մոդելում, որ հավասարություն է, արդեն այդտեղ հավասարություն է, չեն կարող քո կարծիքը կամ քո մյուս հարցերը հրել երկրորդ պլան, հավասար գնում են առաջ ու ոչ մեկը չի դժում։ Ինչ կասեք Տիկին Քոչարյան, առաջնահերթություն եւ երկրորդականություն։ Չեմ կարծում, որ պետք է բաժանեն, որովհետև եթե դու որպես կին, դու գիտես ինչ ես ուզում, օրինակ դու հստակ որոշել ես, որ դու ուզում ես մտնել մեծ քաղաքականություն եւ քո դիմաց ունես նպատակներ դրված, չի խանգարի եւ երեխաներ ունենալու փաստը, ընտանիք ունենալու փաստը քո գործունեության հետ, եթե իրապես դու ուզում ես հասնել քո նպատակին եւ եթե դու կարողանում ես ճիշտ փաշխել քո ժամանակը, ճիշտ փաշխել քո ռեսուրսները, ապա մեկը մյուսին չի խանգարի, ես վստահ եմ։ Շատ լավ, կարծես թե այսօր ստեղծվել է մի իրավիճակ, երբ կանանց մի ստվար զանգված որոշել է, որ ինքը պիտի պայքարի, որ ինքը տղամարդու հետ հավասար է։ Ինչու է այդպես, այսինքն որն է խնդրի հիմքը եւ ինչու է ստեղծվել այս անհավասարությունը, որի դեմ դեռ հիմա 21-րդ դարում պայքարը շարունակվում է եւ անհավասար պայքար է։ Ճիշտ է, անհավասար պայքարը միշտ եղել է, երևի այս սերունդը ավելի անկախ է, ավելի շատ է պայքարում, որ ինքը հավասար լինի, ես համաձայն եմ այդ հավասարությանը, հավասար են, եթե բոլոր հարցերում հավասար են, թող լինեն հավասար, իսկ տղամարդիկ իհարկե դրանք
դժվար կընդունեն այդ հարցերը, բայց իրենք էլ պետք է գիտակցաբար մոտենան, որ պետք է կողքից քայլել կինը, չպետք է ստորադասվի, կինը պետք է հավասար քայլի տղամարդուն, ուսուսի հավասար, այսինքն ամեն տեղ պետք այդ հավասարության նշանը դրվի, դա էլ նորից ժամանակի հարց է, վերաբերմունք փոխելու հարց է, ես վստահ եմ, որ հիմի ընկան լավ կանայք, լավ աղջիկներ ունենք, որ կարող են ճիշտ իրենց դրսևորել և այդ հավասարությունը իրենց ուսերով տանել, հասցնել, մյուս սերունդը չզգաթող այդ անհավասարությունը, բայց դա դեռ այդպես ամբողջ աշխարհով է, մեզնով չէ, որ ասեմ, թե գիտեք, մենք երևի հետամնաց ենք, ամբողջ աշխարհով է, ես նույնիսկ գիտեմ կազմակերպություններ, որ հիմնարկի գլխավոր տնօրենը, եթե կին է, այլ ձևով է վճարվում, եթե տղամարդ է, այլ ձևով է վճարվում, որ ընտանրապես չեմ ընդունում, եթե մարդը նույն աշխատանքը կատարում է, ինչ կարևոր է սերը։ Թերահավատություն է կնոջ ուժերի նկատմամբ դիտնաստը։ Այդ նաև թերահավատություն է, նաև ես գտնում եմ, որ կանանցից է, որ իրենք կարողանում են, չեն կարողացել ժամանակին պայքարել իրենց իրավունքների համար, այդ կուդակվել դարձել է շատ հիմի ծանր հաղթահարելի, եթե մաս-մաս, սերունդ-սերունդ այդ պայքարը գնար, բնականաբար հիմա այսքան ցավալի չէր լինի։ Իրոք կա այդ տարբերությունը, իրոք դա առանձին հարց է իհարկե նույնիսկ ընտանիքներում, որ կինը անպայման երկրորդային դեր ունի, բայց կինը երբեք չի կարող իր ընտանիքում երկրորդային դինել։ Բայց եկեք հասկանանք, եթե անհավասարությունը դրվել է, եթե կա այդ անհավասար մտնոլորտը, ամեն դեպքում կինը չնայած չպետք է լիներ այդպես, բայց ամեն դեպքում ապացուցել է, որ ինքը կարող է։ Այսինքն քաղաքականության մեջ և բազմաթիվ այլ ղեկավար կազմերում կինը կարողացել է մեր օրերում հայ իրականության մեջ և այսօր ապացուցել, որ այո, ինքը կարող է այնքան, որքան կարող է իր կողքին կանգնած տղամարդը այդ ոլորտում։ Ապացուցել ենք մենք, որ կարող ենք։ Իհարկե ապացուցել ենք։ Ես իմ անձնական օրինակով 35 տարի ես հզոր միավորումներ, հզոր ֆաբրիկաներ գլխավորում եմ ու չի տուժել երբեք գործը, ոչ էլ ընտանիքս է տուժել որևէ հարցով։ Ես կարծում եմ, որ այո, մենք կարողացել ենք ապացուցել և մի փոքր կանեք կարողացել են ապացուցել, որ իրենք կարող ուժեն, սկսած փոքր հիմնարկություններ ղեկավարելով, վերջացրած մեծ քաղաքականություն և այստեղ կուզեի մի բան նշել, որ օրինակ մենք խոսեցինք Եվրոպայի մասին, տասամանում առհասարակ ու մենք նաև ասեցինք, որ այնպես չի մենք, որ մենք քիչ զարգացած ենք դրանից է, ուզում եմ նշել, որ օրինակ 2017 թվականին Յանուշ Կորվին-Միկեն, լինելով Եվրախորհրդարանի պատգամավոր, իրեն թույլ էր տվել մի արտահայտություն, որում ասվում է, թե կինը պետք է ավելի քիչ աշխատավարձ ստանա, քանի որ ինքը պակաս խելացի է տղամարդուց և ավելի թույլ է, քան տղամարդը։ Սրա համար բնականաբար իրեն 10 օր արգելել էին գործունեություն ծավալել խորհրդարանում և ինքը նաև տուկանվեց 9000 եվրոյի չափով և կուզենամ, որ մենք գիտակցենք, որ այո, ցավոք սրտի աշխարհում մեկ կա այդ քյուր կարծիքը, որ կինը կարող ուշ չի և նաև արդեն տեղայնացնելով մեզ վրա, մենք էլ պետք է հասկանանք, որ այո, դա այդպես չի, մենք կարող ուժենք և յուրաքանչյուրս մեր տեղում կապ չունի, մենք դպրոցի տնօրեն կլինենք, մենք քաղաքականություն կմտնենք, մենք կղեկավարենք մեծ հիմնարկություններ, մենք այո կարող ենք հաջողել։ Եվ կուզենայի մի փոքր անդրադարձանել, խնդիրը խորքային է, իմ կարծիքով ինչքան ես ուսումնասիրել եմ, մենք պետք է այս հաստիարակությունը, որ հասարակության կարծիք փոխենք, սկսենք մանկապարտեզից և սկսենք դպրոցից, որովհետև ես մանուկ հասակից, որովհետև ես ականատես եմ լինում շատ ժամանակ անգամ ջահել մայրիկը, երբ փողոցում երեխայի հետ քայլում է տղա երեխայի մոտ 2-3 տարեկան, երեխան դացում է ինչ-որ կարիքից դրտված ու առաջինը ինչ, որ ինքը փորձում է հանգստացնել երեխային, ցավոք սրտի առաջին արտահայտությունը ես միշտ լսում եմ, հո դու աղջիկ չես, որ լաց ես լինում, կամ աղջիկներին շատ ասում են, մի գոռա, չէ, որ դու աղջիկ ես, դու հո տղա չես, որ գոռում ես, այսինքն մենք փոքր ժամանակվանից այնքան ենք այս արտահայտությունները լսում, որ դու աղջիկ ես, մեկենայով մի խաղ, չպետք է խաղաս, որ դու տղա ես, դու տորտ այդքան շատ ես սիրում, օրինակի համար շատ են նման արտահայտությունները և դա խորը մեզ մեջ արմատանում ու նստում է, որ եթե ես տղա եմ, ինձ թույլատրված է սա, եթե ես կին եմ, աղջիկ եմ, ինձ թույլատրված է սա, այսինքն փոքր հասակից մենք պետք է
հասկանանք, որ այո, տղան նույնպես կարող է լաց լինել, որովհետև ինքը զգացմունք է եւ պետք է իր զգացմունքը ցույց տա, եւ այո, նույնն էլ կին աղջիկը ինքը կարող է, եթե այդ պահին կորալ է ուզում, կարող է կորալ, բնականաբար չեմ ասում բոլորի վրա կորալ կամ բան, այսինքն մենք խոսում ենք այն մասին, որ մենք փոքր հասակից սովորենք, որ մեզ ճնշում են մեր սեռային պատկանելության համար, դու տղա ես կամ դու աղջիկ ես։ Դերեք այդ կարծրատիպերից նաև շատ կարևոր է, որ այսօր կանայք աղջիկները շատ մեքենա են վարում, իսկ դա շատ լավ եմ ընդունում, հլը պատկերացրեք մի երկու տասնյակ տարի առաջ ընդհանրապես կին վարորդներ չունեինք, բայց հիմա ինքան հաճույքով նայում եմ, այսինքն դա էլ է ինքնուրույնություն, որ ղեկին կին է նստած, ես դա շատ հավանում եմ եւ այս սերունդին շատ լավ գնահատում եմ, որ իրենք կարողացան այդ կարծրատիպը հաղթահարել եւ իրենք մեքենա են վարում։ Բարեփոխումն էին, թե ինչպես այսպես կոտրել կարծրատիպը, մենք դրան կանդրադառնանք, սակայն ուզում եմ հարցնել ձեզ հետեւյալը. Համաձայն եք ինձ հետ, որ այսօրվա իրականության մեջ ավելի շատ կնոջ նկատմամբ վատ վերաբերմունք ունի մեր նշած վատ վերաբերմունքը, որի մասին խոսում ենք, կինը, կրկին կինը, այսինքն մենք թիրախավորում ենք կանայք, թիրախավորում են կանաց, որովհետև բազմաթիվ շփումների, հարցազրույցների արդյունքում հանգել եմ այն եզրահանգմանը, որ ոչ այդքան տղամարդիկ, ինչքան կանայք են իրենց կողքի կանգնած կնոջ նկատմամբ ավելի քննադատ, ավելի բացախնդիր, ինչպես արդեն տիկին Քոչարյանը նշեց, դուք համաձայն եք։ Գիտեք ինչ, այստեղ նաև նախանձություն եմ ես շատ նկատում, որ մի կինը հաջող է և ընտանիքում, և աշխատանքում, և արդեն քաղաքականության մեջ, սկսում են նախանձել, մտածում են, թե կին է, ինչի ինքը հասել է, իսկ մյուսը չի հասել, բայց չէ, որ մյուսի հաշվին չի հասել այդ կինը, պետք է գիտակցաբար մոտենալ, որ բոլորին կա այդ հնարավորությունը, ուղղակի յուրաքանչյուրը ինքը պետք է պատրաստ լինի իրեն տեղը, իրեն դիշկը ունենալու, ինչպես հասարակության մեջ, այնպես էլ քաղաքականության մեջ։ Այսինքն մենք պետք է ընդունենք, որ դիմացինը կարող ուժ է եւ կապ չունի նա կին է եւ թե տղամարդ։ Դա եթե կարող ուժ է, կապ չունի։ Չկասեք։ Ես համամիտ եմ տիկին Աստոյանի հետ, որ նաև շատ դեպքերում նախանձն է խոսում, որովհետև այդ կերպ ես ուղղակի չեմ կարող բնութագրել կամ բացատրել, թե ինչի համար մեկ կինը, տեսնելով հաջողակ կնոջ, առաջին հերթին ինքը ոչ թե օրինակ ասում է, «Վա, ինչ լավ օրինակ մենք ունենք մեր առաջ կամ երեխային», ասում է, «Այ, տես տիկին այս ինչը հասել է այս հաջողությանը», կամ պարզապես ուրախանում է, ինքը միանգամից մենք հենց քաղաքականության մեջ օրինակ լսում ենք արտահայտություններ, երբ կինը կնոջը կամ գրառում է անում կամ ուղղակի հենց ասում է, «Աղջիկ ջան, ախր դա քո տեղը չի, ավելի լավ է երեխայիդ համար ճաշ եպես»։ Շատ անձամբ շատ լսել եմ նման արտահայտություններ ու հենց այդ պահին հարցրել եմ, թե «Այ, ինչի այդ արտահայտությունը արեցիր, այ, ինչի ես դու մտածում, որ ինքը ամբյոնից չի կարողանա բարձրացնել տվյալ հարցը, կամ ամբյոնից ինքը չի կարողանա ներկայացնել օրենքի նախագիծ, ինչի այդ կարծիքը ձեր մոտ կա»։ Ու մեկ պահ ապաղելով տվյալ կինը չի կարող հստակ պատասխան տալ, եւ միշտ ուղղակի սկսում են ավելի, այսպես ասեմ, փորձում են ասել, որ «Այ, տեսեք, որովհետև կինը ինքը պետք է անի, այ, այս գործառույթը ավելի կարևոր է, որ ինքը մնա տան, դրա համար կա տղամարդ», բայց էությունը հարցի իրենք չեն կարողանում բացատրել, թե ինչի են մտածում, որ կինը չի կարող ներկայացնել իրենց համայնքի խնդիրը կամ նախագիծը։ Եվ ցավոք սրտի, այո, շատ ժամանակ խոսում են նախանձը, որովհետև շատ կանայք նաև ճնշված լինելով կամ վախենում են քայլեր անեն, ու ինքը տվյալ կինը գիտի, որ ինքը երբեք չի կարող օրինակ դեմ գնալ ընտանիքի անդամին, կամ ինքը երբեք չի կարողանա հաղթահարել իր հասցեին հնչող հայրենիքները օրինակի համար, եւ ինքը մնում է իր տեղում, այսինքն միգուցե իր մեջ խեղդելով իր երազանքները, նպատակները, ինքը մնում է իր տեղում եւ չի փորձում իր դերը գտնել, բայց դրա հետ զուգահեռ չի ուրախանում ուրիշի հաջողությամբ, այլ փորձում է տալ զանազան որակավորումներ։ Ամեն դեպքում հարգելի հյուրեր, մեր շարքերում քիչ չեն այն մարդիկ, որոնք այսպիսի մի թեզ են առաջ տանում. Եթե կինը եւ տղամարդը հավասար լինեն, ապա մենք մեր հայ կերպարը կկորցնենք, ասում են, «Հայ, կինը ինչով է տարբերվում դրսի կնոջից»։ Շատ ենք լսում սա։ Գուցե ճիշտ են այդ մարդիկ, տիկին Աստոյան, գուցե կկորի մեր դիմագիծը։ Չէ, յուրաքանչյուր կին կարող է ընտանիքը պահել այնպես, որ մեր ավանդական ընտանիքը չկործանի իր, շատ լավն է մեր ավանդական ընտանիքը, ես շատ հաշկում գնահատում եմ յուրաքանչյուր լավ ընտանիք,
պետք է երկուսով թե տղամարդը, թե կինը կարողանան ավանդույթը պահել, զարգացնել և նորովի առաջարկել։ Հակասություն չի լինի այս դեպքում, Տիկին Քոչարյան։ Հնարավոր է հավասարության վրա պահել, լավ ընտանիք ունենալ, լավ գործիչ լինել ինչ-որ քաղաքական ոլորտում։ Համոզված եմ, որ հնարավոր է, և համամիտ չեմ, որ հավասարությունը կբերի ավանդական ընտանիքի փլուզմանը կամ որ ավանդական ընտանիք որպես այդպիսին կփոխվի կամ հայ կինը ցկտում է նմանվել եվրոպացում կամ ամերիկացում, չկա նման բան։ Եվ ինչքան կինը և տղամարդը ունեն հավասար տերապաշխումներ, այնքան հաջողում է տվյալ ընտանիքը, այնքան հաջողում է տվյալ համայնքը, սա իմ կարծիքն է, և եթե մենք ավանդական ընտանիք հենց այդ հասկացությունը ասենք, հայերը մշտապես ունեցել են ավանդական ընտանիքներ, ինչը մեզ այսօր նաև բերել հասցրել է այստեղ, բայց այդ ավանդական ընտանիքում կնոջ դերը երբեք նվաստացված չի եղել և կնոջ դերը երբեք ավելի ցածր չի եղել։ Պատմության ընթացքում խաչասերվելով մեր հարևան ազգերի հետ, մենք որոշ վատ ավանդույթներ իրենցից ենք վերցրել, դա գալիս է հենց այդտեղից։ Իսկ եթե նայենք մենք հենց ավանդական հայկական ընտանիքին, հայկական ընտանիքում այո, կնոջ դերը եղել է շատ բարձր, կինը եղել է հավասար տղամարդուն, և ես ուզում եմ մենք վերադառնանք այդ ավանդական ընտանիքին։ Շատ լավ, ամփոփելով այս զրույցը, խնդրում եմ ներկայացնեք ձեր տեսլականը, ինչպես անել, որ չլինի խտրական վերաբերմունք, բայց այդ ամենին զուգահեռ պահպանենք հայ կնոջ կերպարը և մեր հասարակությունը ընկալի կնոջը որպես օրինակ քաղաքական գործիչ, երկրի ղեկավար թեկուս կամ ղեկավար ինչ-ինչ հաստատություններում, սկսել դպրոցից, ինչպես նշել, հա, սկսել մանկապարտեզից, որտեղից սկսել և ինչ ժամկետներում հնարավոր կլինի օրինակ։ Դա շատ կարևոր է, շատ փոքրուց սկսել, դաստիարակության հարց է առաջին հերթին, նորածին երեխային մայրը մանկավարժականին հարցնում է, թե ուզում եմ մանկավարժական այդ բոլոր կանոններով դաստիարակել իմ երեխային, խնդրում եմ ինձ խորհուրդ տվեք, ինչպես սկսեմ երեխայիս դաստիարակությունը, Մակարենկոն հարցնում է, ինչքան է հասակել երեխայի, ասում է 6 ամսական, ուղիղ 6 ամիս ասել է ուշացել եք, այսինքն հենց օրորոցից սկսվում է դաստիարակությունը, սկսվում են շատ կարևոր է ընտանիքի հետո դաստիարակությունը, մանկապարտեզ, դպրոց, այդ ամեն ինչով անցնում է երեխան, թերձվում, դառնում է հասարակության անդամ, այդ բոլոր ժամանակները պահանջում է իրեն հատուկ վերաբերմունքը, և այս բոլորի համար շատ կարևոր է, որ գիտակցաբար կրթությունն է շատ կարևոր, ես շատ կարևորում եմ մարդու կրթությունը, գիտելիքը, բարեկրթությունը, եթե մարդը գիտակից է, եթե կինը նույնպես բնականաբար մարդը ասելով նկատի ունեմ և տղամարդը և կինը բարեկիշտ են, համապատասխան դաստիարակություն ունեն, ուրեմն ոչ մի բան չի տուժի, ոչ մի բան, և հավասարությունը կլինի, արդեն հավասարությունը ինքնստին կյանքը կա։ Ինչ եք կարծում դուք, զբաղվելով այսպես կանանց հասարակական, հա, ինչ-որ խմբի հետ և նաև աշխատելով հասարակական կազմակերպության ղեկավար որպես, որտեղից պետք է սկսել, և նաև խնդրում եմ, քանի որ Տիկին Աստոյանը խոսեց կրթության մասին, այն կանայք, որոնք այսօր ինչ-որ տարիք ունեն և կրկին չեն կարողանում իրենց մեջ հաղթահարել այդ քննադատ վերաբերմունքը մեկ այլ կնոջ նկատմամբ, ինչ անել այդ կանանց հետ, և թեկուզ նաև այդպիսի տղամարդկանց հնարավոր է փոխել իրենց, թե արդեն ուշացել ենք, Տիկին Քոչարյան։ Չեմ կարծում, որ արդեն ուշացել ենք, ցանկացած տարիքից կարելի է տանել աշխատանք, ես այնքանով եմ աշխատանք տանում, որ տարբեր խմբերի հետ շփվելով, և կանանց, և տղամարդկանց, ես մշտապես ավելի փորձում եմ հարցին վերաբերվել, հարցից հարց տալ, ես մարդուն հարցում եմ, այդ ու այս խոսքը ասեցիր, այ օրինակ ինչի ասեցիր, ես փորձում եմ անտատ այդ հարցը այնքան տալ, մինչև ինքը իր մեջ խորը գնա ու հասկանա ինքը ինչի արեց այդ արտահայտությունը։ Կարծում եմ, որ պարբերաբար ինչ-որ հանդիպումներ կազմակերպելով, խորհրդատվություններ կազմակերպելով կարելի է այս հարցին տալ ինչ-որ լուծում, և ներկայացնելով, որ այ տեսեք, կին քաղաքական գործիչը, տվյալ կին քաղաքական գործիչը այսքան աշխատանք է կատարել իր համայնքի համար, տեսեք ինքը հաջողել է, ունի և ընտանիք, և ինքը հաջողել է, այդպես դու ուրախ չես, օրինակ, որ քո քաղաքից կա կին քաղաքական գործիչ, ով կարողանում է ներկայացնել քո քաղաքը, այսինքն մշտապես աշխատանք տանելով
Եվ այստեղ կրթությունն է շատ կարևոր, եւ այստեղ նաեւ կարևոր է ինքներս մեզ վրա աշխատանք տանենք։ Յուրաքանչյուր օր ուղղակի մենք մտածենք, ինչի արեցինք տվյալ գրառումը կամ ինչի արտահայտվեցինք այսպես։ Եվ մի պահ փորձենք ինքներս մեզ վերլուծել։ Արդյոք մենք այդ քննադատություն չասեմ, արդյոք մենք տվյալ արտահայտությունը արեցինք եւ այդտեղ արդյոք կար քննադատություն, թե մենք ուղղակի ինչ-որ մեր ներքին խնդիրներից կամ մեր ներքին բախերից դուրս գալով դա արեցինք։ Եվ կուզենայի բոլոր կանանց խորհուրդ տալ, որ եթե դուք զգում եք, որ դուք ունեք դերակատարություն ինչ-որ մի ոլորտում, կլինի դա կրթության ոլորտը, կլինի դա սոցիալական ոլորտը, կլինի դա քաղաքականությունը, ուզում եմ խնդրել չվախենալ։ Փորձեք մի կողմ դնել ձեր վախերը, փորձեք կոտրել կարծրատիպերը հենց լինելով առաջինը, որովհետև շատ ժամանակ կանանց հետ եմ խոսում, ովքեր ասում են, այ ես կուզենայի սա անել, բայց մի պահ որ պատկերացնում եմ ինչ արտահայտությունների կամ ինչ վերաբերմունքի հոսքի եմ ես արժանանալու, ես ուզում եմ ինձ կամ իմ երեխաներին կամ իմ ընտանիքին դրանից հեռու պահել։ Եթե մենք բոլորս մտածենք այդպես եւ մեր ներուժը չդնենք մեր համայնքների, մեր պետության զարգացման մեջ, մենք դրանից չենք հաջողի։ Պետք է անել առաջին քայլը, չվախենալու։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, հարգելի հյուրեր, իսկ ես հիշեցնեմ, Ցայգի եթերում հարցազրույցներ, կանանց դերը քաղաքականությունում թեմայի շուրջ զրուցում էի Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորի թեկնածու Սուսաննա Աստոյանի եւ կանայք այսօր հանուն զարգացման հասարակական կազմակերպության նախագահ Անի Քոչարյանի հետ։ Լավ եղեք, կհանդիպենք։